Գիժ աղբոր, խելոք աղբոր, նաղլը։ Ժամանակով երկու աղբեր կային։ Մեկը խելոք էր, մեկը գիժ։ Խելոքը պսակված էր, գիժը ազապ էր։ Մի քանի տարուց ետը գիժն ասեց. «Իմ բաժինը տու, ես բաժանվում եմ»։ Խելոք աղբերն ասեց. «Ինչ կա, որ ինչ տամ»։ Ասեց չի լինի, պտի բաժանվեմ ես։ Երբ որ շատ ղալմաղալ արեց, ասեց. «Ունեցած չունեցածներս մի եզա, էն էլ տար քեզ»։ Էքսի օրը գիժ աղբերը պարանը դրեց եզան շլինքը, վեկալավ տարավ։ Շատ տարավ, քիչ տարավ, տեսա մի մենց քար կա, տարավ, եզը կապեց էդ քարիցը։ Ասեց. «Մենց աղբեր, իմ եզան գինը 2 ոսկի ու կեսա, ասոր գիտամ, միջոց չունես, էգուց կգամ, կտանեմ փողը»։ Ետ դառավ, եկավ տուն։ Աղբերը հարցրեց, ասեց. «Ընչի տվիր եզը»։ Ասեց. «2 ոսկի ու կիսի»։ Ասեց. «Էգուց կեթամ, կբերեմ»։ Էն էքսի օրը գնաց, տեսավ, որ գիլանը արջերը կաննած եզանը ուտում են։ Ասեց. «Իշխանա որ աղբր տանք, եզը որ փա եք արել, ուտում եք, իմ փողը եբ պտի տաք»։ Էլի ինքն իրան ասեց. «Բան չկա, ասոր գիտամ, մաջալ չունեք, էգուց կգամ, կտանեմ»։ Թողած գնաց տուն։ Աղբերը էլի հարցրեց. «Փողը բերիր»։ Ասեց. «Ինչ բերեմ, փայ ու փուշկն են անում, ղոնա խլխեր, ինչեր, մաջալ չունեին, մնաց էգուց էթամ բերեմ»։ Էքսի օրը վեկացավ, գնաց, տեսավ ագրավա, ալապստրակա, վրին կաննած ոսկրներն են կրծում։ Ասեց. «Բարև ձեզ, պուճուր աղբերտինք, բա իմ փողը եբ պտի տաք, տենում եմ ձեզ մաջալ չունեք, թող մնա, էգուց կգամ, կտանեմ»։ Թողած ու գնաց տուն, էլի աղբերը հարցրեց. «Թե փողը բերիր, թե չէ, պուճուր աղբերտանքը մաջալ չունեին, թողի եկա, էգուց կեթամ, կբերեմ»։ Էքսի օրը վեկացավ, գնաց, տեսավ օմքին չկար, անցկացավ քարի էնյանը, տեսավ աղվեսը տափակացել, աղվեսը որ դրան տեսավ, վեկացավ փախավ։ Ձեն տվեց քամակիցը. «Քավոր, կաննի, փողս տու»։ Աղվեսը փախավ, էդ էլ ընկավ քամակիցը։ Շատ գնաց, քիչ գնաց, աղվեսը գնաց, հասավ իրա բունը։ Էդ էլ քամակիցը մտավ դրա բունը։ Մտավ, տեսավ, որ մի գիհը ոսկի ա կիտած, մի գիհը արծաթ ա կիտած, մի գիհը սև փող ա կիտած։ Ասեց. «Քավոր, իմ փողը տու, ես էթամ»։ Քավորը բան չխոսաց։ 1, 2, 3 հետ ասեց, տեսավ քավորը բան չխոսաց։ Գնաց իրա ձեռովը 2 ոսկի վեկալավ, մեկն էլ վեկալավ ատամովը կիսեց, կեսը գցեց դեն, 2 ոսկի ու կեսը դրեց ջեբը, մի գունդ էլ էն արծաթիցը վեկալավ, ասեց. «Քավոր, էս էլ շինեմ ինձ ծամոն»։ Կռացավ, մի գունդ էլ վեկալավ, ասեց. «Էս էլ տանեմ իմ աղբորը, դե մնաս բարով, քավոր, ես գնացի»։ Վեկացավ, գնաց տուն։ Մենց աղբերն ասեց. «Բերիր»։ Հա, քավորս կուռս բռնեց, տարավ իրանց տունը։ Ասեց. «Փողը տենանք հլա»։ Հանեց շանց տվեց, տեսավ 2 ոսկին սաղա, մեկը ատամով կտրածա։ Աղբերն ասեց. «Խի ես ջարդե ասենց»։ Ասեց. «Իմ հախը 2 ոսկի ու կես էր, ես կիսեցի, վեկալա»։
ասեց շատ կար ընտեղ, ասեց շատ, ասեց արի էթանք, էլի բերենք, ասեց էթանք, վեկացան, ամեն մեկը մի մեշոկ վեկալան գնացին, երբ որ հասան աղվեսի բունը, դեհան աղվեսը ընդեղ չի, իրանք լցրեցին ջվալները ոսկով, վեկալան եկան, երբ որ իրանց գեղին մոտացան, տեսան լիսը սկսում է բացվիլը, խելոք աղբերը եգին գնաց տուն, որ մարդ չտենա, համագիժ աղբերը ծանդր էթում էր, գնաց մտավ գեղի մեջը, գազիրը պատահեց, ասեց, էդ ինչա, ասեց ոսկիա, ինչա, ասեց տոգիր, ըդքան ոսկի կլնի, ասեց քեզ ինչ, ես իմ քավորի տանիցն եմ բերում, ասեց մեկը տաս իմ տղին, մեշոկը վետրեց, ասեց առես մեկը քու տղին, ասեց մին էլ տաս իմ աղջկանը, ասեց առ, ասեց մինն էլ տաս իմ կնկանը, ասեց առ, ասեց մինն էլ տաս ինձ, շամ որդի, ասեց, իմ փողը պտի հատացնես, հասավ, մի ոտը դրեց մի ոտի վրեն, են մեկ էլ ոտիցը քաշեց, երկու արեց, դեն գցեց, խելոք աղբերը փողը եգին տարավ տուն, վեդրեց ու եկավ դեհավ, որ աղբերը գեղի գրաղին կաննացա, գզրի ջամրակն էլ ընդեղ ընկացա, ասեց խի է սպանել սրան, բա ինչ անեմ, մեկը ուզեց տվի, մեկն էլ ուզեց տվի, մեկն էլ ուզեց էլի տվի, չկշտացավ, էլի ուզեց, տվի, սպանեցի, խելոք աղբերը ըտեղ ֆողը քանդումա, գզրին ճխտումա մեջը, որ չգտնեն, թողում են էթում տուն, 2-3 օրից ետը իմանում են, որ գզիրը սպանվելա, ասում են, ով արած կլնի, ով արած չի լինի, կա, չկա, խելոք աղբերն ու գիժ աղբերը արած կլնեն, գալիս են, բռնում են, երկսին էլ տանում են, մի հողի մեջ բռնում են, խելոք աղբորը պարանով են կապում, գիժ աղբորը շնջելով, գալիսա ճաշվա վաղթը սովածանում, գիժ աղբերը ասում է, սոված եմ ես, խելոք աղբերն ասում է, ես ինչ անեմ, հաց որ դիանա ստեղ, դու հացի դարտնես, չես գիտա, հրես կգան, մեզ կխեղթեն, պտի խեղթեն, ասում է գիժ աղբերը ու թափ տալի, ժնջիլը կտրում, ուզում է փախնի, խելոք աղբերն ասում է, ինչ կլնի, իմ պարարն էլ կտրես, իրար հետ փախչենք, խի ասում է, ես իմ ժնջիլը կտրեցի, դու քո պարանը չես կարա կտրի, չէ, արի ու կտրա, գիժ աղբերը քաշում է կտրում, խելոքը սկսում է փախնիլ, գիժը տենում է, ատեղ մի պաղինց կա, էթում վերաունում, քցում է շալակը, ընկնում աղբոր ետևիցը էթում, աղբերն ասում է, էդ պաղինձն ինչ ես բերարել, վեքցա, փախնենք էթանք, խի վեքցեմ, սոված եմ, տանեմ, կերակուր էփեմ, ուտեմ, փախնում են, էթում ուրիշ երկիր, արևը տալիսա, մութն ընկնում է էդ աղբրի կշտին, էդ աղբրի գլխին նստում են, տենում են զանգուլակի ձենա գալի, մենց աղբերն ասում է, վեկած, նիլնենք ծառը, կարող է մեր գեղից մարդ լնի, մեզ ճանաչեն, գիժ աղբերն էլ, խելոքի քամակիցը պաղինձը քաշ տալով, նիլնում է ծառը, խելոքն ասում է, ինչ ես քաշ տալի, էդ պաղինձը թող մնա ընդեղ, չէ ասում է,
Կանտանեն։ Նստում են ճեղքերի վրեն, մի քիչ անցակենում, տենում են, մի բազարգյան եկավ, բեռները վեդրեց այդ ծառի տակը, կրակ արեցին, սկսեցին կիրակուր էփիլը։ Մի քիչ անցկացավ, գիժախպերն ասեց. ուզում եմ դուրս ելնեմ, ասեց, ըտենց բան կլնի, կթափի դրանց վրա, պաղանձի միջին դուսիլ, առավոտը կթափենք դեն, ոնց թե ասում ա, գիժ հոչես, պաղանձի մեջը դուս ելնեմ, առավոտը կիրակուր էփեմ միջին, մի ոտը դրեց ծառի մի ճեղքանը, պապաղեց, սկսեց դուս ալնիլը, ոտը գնաց, ճուղքը կոտրվեց, ինքն էլ պաղինձն էլ, էս ճեղքից ընկավ են ճուղքը, են ճեղքից ընկավ էս ճուղքը, շխկալով ընկավ ներքև։ Բազրգյանները լեղապատար ապրանքը թողին ու փախան։ Խելոք աղբերը որ տեսավ, դրանք փախան, վեր եկավ, նստեցին կրակի կշտին, դրանց էփած կիրակուրը կերան։ Լիսը որ բացվեց, այդ բազրգյաններից մինն ասեց. «Էթանք տենանք, էդ ինչ էր յարապ»։ Եկավ տեսավ, կրակի մոտին երկու հոգի նստած են։ Աղբերն ասեց. «Արի տաքացի»։ Եկավ նստեց, ասեց. «Քեզ ատամ ունես»։ Ասեց. «Բա չունեմ»։ Ասեց. «Բաց արա տենանք»։ Բաց արեց, գիժը մի թեժ կրակ վեկալավ ու ճխտեց բերանը։ Դա վեկալավ, ապ անելով փախավ։ Երբ որ հասավ հնկորտանց մոտը, հնկերտանքը հարցրին, թե ինչ կա։ Ասեց. «Պապ», ասին խեղճի լեզուն բռնվել ա, ով ա գիտում, ինչ ա պատահե, ասին ու վեկացան փախան։ 4 օր, 5 օր ատեղ մնացին, խելոք աղբերն ասեց. «Վեկենանք ըստիան էթանք»։ Գիժ աղբերը վեկացավ, բազրգյանների տեղաշորը վեկալավ, դրեց պղնձի մեջ, շլակեց։ Խելոք աղբերն ասեց. «Այ տղա, ինչ բանի վրա ես, արի փողն ու ոսկեղենը ջոկի վեկալ, տեղաշորի էննուցը ինչ ես ընկել»։ Ասեց. «Փողն ու ոսկին քեզ ելնի, չեմ ուզում, տեղաշորն ինձ, պտի տանեմ, որ քնեմ»։ Խելոք աղբերը, փողը, գիժը տեղաշորը վեկալան, ընկան ճամփա քնացին։ Շատ գնացին, քիչ գնացին, օրվա մի օրը մութն ընկավ, սկսեց վարար անձրև գալ։ Գիժ աղբերը տեղաշորը գցեց, մտավ մեջը, տազարեց, խելոքը մնաց անձրևի տակին թրջվեց, դողաց, աղբորը խնդրվեց, թե ես էլ գամ պարկեմ տաքանամ, չուզի, գնա քու փողի վրա պարկի, փողն իր վերունում։ Շլինքը թեքեց, նստեց աղբերը, դողաց, մինչև լիսը բացվեց։ Երբ որ լիսը բացվեց, ասեց. «Արի դու էլ պարկի»։ Ասեց. «Էլ ինչ պարկեմ, վեկաց էթանք»։ Վեկացան, էլի ընկան ճամփա, գնացին, շատ գնացին, քիչ գնացին, Աստված գիտա։ Մի օր արևը տվեց, մութն առավ, բանցրացան սարի գլուխը, տեսան մի ճրագ ա երևում։ Գիժ աղբերն ասեց. «Էթանք էնտեղ»։ Խելոք աղբերն ասեց. «Էթանք ընտեղ ինչ անենք, աստեղ պարկենք, լիսը բացվի, էթանք»։ Ասեց. «Մութ տեղը խի պարկեմ»։ Հազիր էնա ճրագ, կեթան ընդեղ կպարկեմ։ Ասեց, քշեց, գնաց, խելոքն էլ էննուցը գնաց։ Գնացին, տեսան մի ղաղա, մտան նեքսև, տեսան դևերը պարկած են։ Գիժը
աղբոր կուռը բռնեց, տարավ քոմքի գլխավերևը պարկացրեց, իրա տեղն էլ ջոկ գցեց, համա խելոքի քունը չտարավ։ Դևերը մեկ-մեկ իրար զարթնացրին։ Եկան, խելոք աղբոր կուշտը, թոփելան, ասեցին. Դուք ոնց սիրտ արիք, առանց մեզ իմաց տալու, եկաք ըստեղ պարկեցիք։ Խելոք աղբերն ասեց. Երբ որ դուք քնածիք, չխմշեցինք ձեզ վեկացնենք։ Դևերը երկյուղարին, թե երևում է ըստոնք շատ խոչաղեն, որ իրանց բանի տեղ էլ չդրին։ Իրար մեջ խոսացին, ասեցին, լավնեն ա, մենք դրանց հետ աղբեր ըլնենք, թե չէ մեզ կսպանեն։ Խորհուրդ արեցին պրծան, եկան խելոք աղբոր մոտը, ասեցին. մենք օխտը աղբեր ենք, ըլնենք, իննը։ Ըլնենք, ասեց խելոք աղբերը, միտեղ աշխատենք, միտեղ ուտենք։ Քնեցին իրար հետ, առավոտը վեկացան։ Գիժ աղբորն ասի. գնա, էս սարի քամակը չոբան կա, մի ոչխար ուխտ բեր ուտենք։ Գիժ աղբերը վեկացավ գնաց, հասավ չոբանի կուշտը, չոբանին ասեց. մի 4-5 հատ ոչխար լավերիցը ջկա, դու։ Չոբանն ասեց. գիժ ես, ում ոչխարը տամ։ Դու, ասեց, ում նլնում ա, թող ըլնի։ Ինչ ես գիժ խոսում, ասեց, վեկաց ռադիլ։ Գիժը բարկացավ, վեկցեց չոբանին, մի ոտը դրեց մի ոտին, են մեկ էլ ոտիցը քաշեց, արեց երկու, քցեց են յանը, սաղ սուրուն քշեց, դպա դևերի տունը։ Դևերը տեհան, որ ոչխարը քոմա վերակալել բերելա։ Ասեցին, ես ինչ խաբարա, ասեցինք մի հատ բեր, հմի սաղ գեղը թոփ կլնի կգա։ Մի 5 հատ ջկեցին, մնացածը տարան հեռու, բրախտվեցին, եկան։ Մի 2-3 օր արանքը անցկացավ, գոմշիտիկը տվեցին գիժ աղբորը, ասեցին, գնա սարիցը ջուր բե։ Գոմշիտիկը գցեց շլակն ու գնաց դպա սարը, հասավ ջրի կուշտը, ասեց. հազիր կկապեմ, էլ խի եմ տկով տանում, քաշեց ջրի առաջի մենց քարերը պոկեց, ջուրը կապեց դպա դևերի տունը։ Ջուրն եկավ, էրը լցրեց։ Դևերը վեկացան։ Այ հարայ, արին, վեկացեք, էթանք ջուրը կտրենք։ Ջուրը կտրեցին, գժին ասին. խի կապեցիր ջուրը։ Ասեց, ես հո ձեր նոքարը չեմ, ամեն օր էթամ, ձեր համար տկով ջուր բերեմ, ջուրա էլի, կապեցի, խմեք։ Արանքը մի քանի օր անցկացավ, ասեցին. գնա մեր բաղիցը մի շլակ ցախ վեկալ բե։ Վեկացավ, պարանը վեկալավ գնաց, 4-5 տարվա տանկիքը քոքով հանեց, դրեց պարանի վրա, համարյա մի սել շլակեց, վեկալավ եկավ։ Դևերը տեհան, որ բաղումը ծառ չի թողե, քոմա քոքով հանելա բերե։ Խելոք աղբորն ասեցին. Էս ինչ օինա հանեք ու աղբերը մեր գլխին, էլ ըտուց դենը, տեղ չղրկենք, որդը էթումա մեզ վնասա տալի։ Էքսի օրը դևերը վեկացան, տանկիքը վեկալան, տարան բաղը, որ թազադան տնկեն։ Էլ դրան չտարան։ Դա մնաց տանը, տեհավ դևերի կնանիքը, երեխեքը դուս եկան, արևումը նստեցին, ջանները քորեցին։ Տեհավ որ ջանները քորում են, ասեց, խեղճերը շատ կեղտոտ են, ջուր դնեմ, դրանց լեղացնեմ։ Բերեց,
իրա բերած պղնձովը ջուր տաքացրեց։ Համարյա 12 կուր ջուր կտաներ պղինձը։ Ընքան վառեց, որ ջուրը եռաց։ Նոր մեկ դրանց ոններիցը բռնեց, ճխտեց պղնձի մեջը, սակի թե լեղացնումա, տարավ դրեց տեղաշորի մեջը։ Խելոք աղբերը բաղիցը ետ դարավ եկավ տուն, ասեց միտենամ ինչա անում աղբերս։ Եկավ տուն, գիժն ասեց թամաշ արա տես, դևերի կնանոցն ու երեխեքանդը լեղացրել եմ, պարկացրել, տես ոնց են ծիծաղում։ Խելոք աղբերը տեհավ, որ քոմմայել խաշվել են սատկել։ Գիժը դևերի տանը էլ բրինց, ծավար, եղ չի թողե, բերելա ածել էդ պղնձի մեջը, քաշովի է այփում։ Խելոք աղբերը ասեց, վեկած, փախնենք, դևերը հրես կգան, մեզ կսպանեն։ Ասեց, ուր փախնենք, քաշովի է մեփե, ուտենք, նոր եթանք։ Խելոքն ասեց, դու գիտաս, ես փախնում եմ, ուզում ես արի, ուզում ես մի գա, որ դի որա դևերը կգան, քեզ կսպանեն։ Խելոք աղբերը փախավ, գիժը պղինձը վեկալավ, դրեց ուսին, տակ ընկավ աղբոր էնուցը գնաց։ Դևերը եկան տուն, տեհան որ քոմմա, կնանիքն ու երեխեքը սպանած են, վեկացան, օխտ աղբերներով ընկան դրանց քամակը։ Խելոք աղբերը ետ թամաշ արեց, տեհավ էդ դևերը օխտնել ոնց են գալի, գուդումը կոտրվեց, նստեց։ Գիժ աղբերն էլ նստեց, պղինձը դրեց առաջն ու կերավ։ Դա ուտումա, խելոք աղբերը դողումա։ Դևերն եկան հասան, խելոք աղբոր յախեն բռնեցին, էննա պտի սպանեին։ Գիժ աղբերը ըսկիտերը չեր ըլնում։ Նստած իրա համար ուտում էր, խելոքը վեկացավ, մի բուռ ֆող վեկալավ գցեց պղնձի մեջը։ Գիժը հենց իմացավ, թե դևերը վեկալան գցեցին ֆողը պղնձի մեջը, գիժ վեկացավ, հասավ դևերին, մին սպանեց, վեկցեց, օխտին էլ վեկցեց, նոր աղբորն ասեց, արի հացք է, սոված ես։ Աղբերը ուրախացավ, նստեց հետը կերավ։ Երբ որ կերան պրծան, խելոք աղբերն ասեց, էլ ուր եթանք, քոմմա դևերին սպանեցիր, եթանք ընդոնց տանը նստենք։ Վեկացան եկան, հասան դրանց տունը, նստեցին ըտեղ, իրանց համար ապրեցին։ Դրանք հասան իրանց մուրազին, ով որ կարոտա, նա էլ հասնի իր մուրազին։ Աստվածանից 3 խնձոր ընկավ, մեկը ասողին, մեկը լսողին, մեկն էլ անգաչ դնողին։